Տեսեք, շատ մի կարևոր թեմայի մասին կուզեմ խոսել, եթե ճիշտ եմ հիշում, հենց Անդրանիկ Մարգարյանի օրոք մեր դպրոցներում ներմուծվեց հայ եկեղեցու պատմությունը եւ ամենակարևոր բանը, որ պիտի անենք, պիտի վերադարձնենք դպրոց հայ առաքելական Սուրբ եկեղեցու պատմությունը եւ կարծում եմ լավ գործ արած կլինենք Անդրանիկ Մարգարյանի գործը շարունակելու ուղղությամբ։ Պարոն Համբարձումյան, անդրադառնալով արդեն ներքաղաքական օրակարգերին, թեև դրանց մասին մենք խոսել ենք, ամեն դեպքում ընդհանուր հայտարար չի հաջողվում ստանալ երկու ընդդիմադիր շրջանակների կողմից։ Խնդիրն ինչ է, եթե ամեն դեպքում ձեզ երկու ստեկ, այսպես ասած, գովեստի խոսքերով են այսպես ողողում, բայց արդյունքը տեսանելի չէ։ Խնդիրը չգիտեմ ինչումն է, բայց պարզ է, փաստ է, որ մինչ այս պահը իմպիչմենտի գործընթացի ձևաթղթի տակ ստորագրված է ընդամենը 6 պատգամավորի ստորագրություն, դրված է ընդամենը 6 պատգամավորի ստորագրություն։ Մնացածը չգիտեմ, թե ինչու չեն ստորագրել, կարծում եմ իրենք կպատասխանեն այդ հարցերին։ Մենք մեր օրակարգով շարժվում ենք առաջ, ոնց որ ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, որ մենք գնալու ենք մինչև վերջ։ Հետևաբար մինչև իմպիչմենտի վարչապետի պաշտոնակատարի վերջնական անվստահությանը հասնելը։ Ինչպես եք դա պատկերացնում, եթե բոլոր դա 2018 թվականին էլ իրանք 7 թե 8 պատգամավոր են, այդ ինչ կապ ունի։ Բոլոր հնարավոր նաև տեսեք, այո, կգեներացնենք ժողովուրդ, կլինի փողոց, կլինի պայքար, բոլոր սահմանադրական ժամկետները չեմ կարծում շատ հեռու են իրականությունից, էլի շուտ կլինի։ Բայց երեկվա տեղի ունեցածը երեկոյան, երբ ստորագրությունները հրապարակեցին եւ պարզ չեղավ, թե ինչ թղթի տակ են ստորագրությունները, դա դուք ինչպես կմեկնաբանեք, արդյոք դա հերթական մանիպուլյացիաներ թե այլ բան։ Տեսեք, ես կողմ չեմ այս համացանցային անառողջ խոսույթին, դրա համար չեմ ուզի ինչ-որ որակումներ տալ, բայց չգիտեմ ինչ փաստաթղթի տակ են ստորագրել։ Հայկը Մամիջյան, պարոն Մամիջյանը հստակ ներկայացրել է, ցույց է տվել տվյալ ձևաթուղթը եւ պարզ է, որ ձևաթղթի տակ ստորագրություններ չկան դրված։ Թե ինչի տակ են դրել եւ ոնց են ներկայացնելու, դա կարծում եմ ճիշտ կլինի հարցնենք Հայաստան դաշինքի պատգամավորներին, որպեսզի ես իրենց փոխարեն չպատասխանեմ։ Եթե դաշինքի պատգամավորները, այսպես ասած, տարբեր շրջանակներում նշում են, որ դեմ չեն ձեր տեխնացությանը, ըստ ձեզ ով է դեմ, որ խուսափում են ստորագրել։ Անկեղծ ասած չեմ կարող այդ հարցին, ներողություն եմ խնդրում, անկեղծ ասած չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետև ես չեմ դեմ այս process-ին, որ պատասխանեմ։ Չգիտեմ, պետք է իրանց հարցնել։ Կոռեկտ չկլինի, որ իրենց հարցնենք։ Պարոն Համբարձումյան, դուք որ ասում եք, որ փողոց կգեն, մարդիկ դուրս կգան փողոց, հա։ Դուք ունեք այդ տեղեկությունները, մարդիկ ուզում են փողոց դուրս գալ։ Զանգվածներ կարող եք այսպես ասած, հա, գեներացնել, որպեսզի ճնշում գործադրվի եւ այդ ի վերջո 54 առնվազն ստորագրություն է պետք, որ գործընթացը այսպես հաջողություն ունենա։ Շատ շնորհակալ եմ եւ հարցը շատ տեղին հարց էր, այո, ունեմ այդ տեղեկությունը, որովհետեւ ինձանից լավ տեղեկություն ունեցող մարդ դժվար թե լինի մեր երկրում, դա վերաբերվում է նաև ինպես մարդկանց, ովքեր ամենօրյա աշխատանքի մեջ են մեր ժողովրդի հետ, դա չի նշանակում, որ մենակ ես գիտեմ, բայց ինպես մարդիկ վստահաբար ունեն այդ տեղեկությունը եւ շոշափում են մեր ժողովրդի տրամադրությունները եւ այո, վստահ եմ, որ մեզ կհաջողվի այդ փողոցը գեներացնել։ Այսինքն մարդիկ ձեր հետևից դուրս կգան փողոց, պարոն Համբարձումյան, իմ հարցը նաև դրան է վերաբերում, որովհետև գիտեք, ձեր տեխնացիության շուրջ ինչպիսի քննարկումներ են գնում եւ տարբեր շրջանակներ ձեր իմիջը լավագույններից չեն համարում։ Մարդիկ դուրս կգան ձեր հետևից փողոց։ Դուք որպես պրոֆեսիոնալ մարդ պիտի այդ ձեր ասած շրջանակներին ճակերտներով վերաբերվեք, որովհետև որևիցե լուրջ շրջանակ նման կարծիք չի հայտնել, նման կարծիքներ տեսեք, թողեք, ես ներողություն եմ խնդրում, ես ավարտեմ իմ պատասխանը, ավարտեմ իմ պատասխանը, ես կրկնվեմ, որ ես դեմ եմ այդ համացանցային անառողջ խոսույթին եւ այն պատրաստված, ինչ-ինչ ուժերի կողմից պատրաստված
տելեգրամյան ալիքների կամ չգիտեմ ինչ որ մարդկանց կողմից տարածված այդ կեղծ լուրերին չեմ էլ ուզում անդրադառնալ։ Մարդու մասին կարծիք կազմում են մարդու աշխատանքներին նայելով, մարդու անցած ճանապարհին նայելով եւ մարդու հետ, չգիտեմ, ինչ որ աշխատանք կատարելով։ Թե ինչ որ շրջանակներ ձեր ասած ինչ լուրեր են տարածում, այդ բնավ ինչ չի ուզում։ Կարծում ամբողջությամբ պատասխանեցի։ Մասում շատ լավ տրամադրված են, այո։ Ոչ միայն Մասիսում, Հարցը ուղղեցիք Մասիսին դրա համար։ Մասիսում զվարթնոց օդանավակայան եկել ինչ էին ասում, դες քաղաքացիները տեսա մոտենում են, խոսում են, ինչ էին ասում։ Տեսեք, ես աշխատել եմ այդ օրը հիմնականում քաղաքական թեման էլ չզրուցել, չխոսել, հարցազրույց եմ տվել ձեզ ու վերջ։ Այդ օրվա թեման լրիվ այլ էր, խոսել ենք այդ օրվա թեմայից։ Դուք կոչով երբ եք պատրաստվում հանդես գալ, քանի որ շատերի կողմից սպասված է ձեր կոչը։ Աշխատանք ենք տանում, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ եւ վստահաբար այդ ամեն ինչը լինելու է ըստ մեր գրաֆիկի եւ ժամանակի, բերեք դետալներ կա, դրանց մեջ չմտնենք եւ ամեն ինչ չբացենք, էլի։ Երբ մանրամասնիկ են դետալները։ Դե դրա ժամանակն էլ է գալու, դուք վստահ եմ իմանալու եք։ Պարոն Համբարձումյան, ձեր տեխնատության հետ կապված ԿՊ պատգամավորները, մասնավորապես Նարեկ Գրիգորյանն ասում է, լսել եմ լավ քաղաքապետ է, ոնց որ որպես համայնքապետ լավն է, բայց ես չեմ պատկերացնում, թե ինչի պետք է մենք այս անվտանգային բարոյահոգեբանական վերելքը, որը ապահովել է Նիկոլ Փաշինյանը, կասեցնենք ուրիշին վերելով։ Դուք գալու եք կասեցնելու այդ վերելքները։ Մենք գալու ենք կասեցնելու այն գահավիժող ընթացքը, ինչը տեղի ունենում մեր երկրում, այս մեկ։ Երկրորդը մեր նպատակն է ձևավորել հանրային լայն համերաշխության օրակարգ, դրա համար շատ ինչ-որ շրջանակների ու մարդկանց մասին չեմ փորձում կարծիք հայտնել, որովհետև ես դրա կողմնակիցը չեմ, ես ուզում եմ, որ մեր երկրում վերջո վերականգնվի հասարակական համակեցության կանոնները, որովհետև դուք ինձանից լավ գիտեք, այսօր բոլորը իրար վիրավորում են, ինչ-որ ատում են, այս քաղաքական գործիչները ինչքան էլ ցավալի է, մեր իրականություն են բերել հանրային ինչ-որ հայոյանքի խոսույթը եւ այլն, ես սրան դեմ եմ, ես որպես հայ մարդ դեմ եմ այն խոսույթին, ինչը որ տարածում են ինչ-որ քաղաքական ուժեր, մարդկանց վիրավորելով կարծիքներ են ձևավորում եւ կարծում եմ, որ մենք գալիս ենք հենց այս կասեցնելու եւ վստահ եմ, որ ինչ որ մենք պլանավորել ենք, մենք մեր թիմը փուլ քայլ առ քայլ հասնելու ենք ավարտին։ Բայց այժմ ձեզ չի հաջողվում ընդդիմադիր շրջանակներին ամբողջությամբ համախմբել ձեր լինել այդ Մերանը, ձեր ուզած մթնոլորտը։ Մի քիչ դա էլ է փոխաբերական չի հաջողվում։ Ես հասկանում եմ այս ստորագրությունների մասին է խոսքը, դրա համար ստորագրությունների հարցը պետք է տալ Հայաստան Դաշինք խմբակցության պատգամավորին, թե որտեղ են իրանք ստորագրել, դրանից հետո ամեն ինչ պարզ է դառնալու։ Եք դրա պատասխանը որտեղ են։ Ես ամեն դեպքում այն ձևաթուղթը, որը պատրաստված է, հրապարակված է, ձևաթղթի տակ չկան այդ ստորագրությունները, մնացածը իրանք դի պատասխանը։ Գրասենյակում դրած է, հրապարակեցին։ Մենք ունենք մեր ստորագրությունը դրած է։ Ուզում եմ, որ մեր հասարակությունն էլ իմանա, որ երեք Հայկը Մամիջանյան հստակ ներկայացրել է ձևաթուղթը եւ բացատրել է շատ մանրակրկիտ, որ պիտի ստորագրությունները դրված լինեն այս ձևաթղթի տակ։ Շատ հավանական է վաղը մեկ ուրիշ խմբակցություններ ինչ որ թուղթ ստորագրի, ինչ որ միտեղ դնի, ասի ստորագրած թղթեր ունենք, այդպես չի լինում, ժողովուրդ ջան։ Այլ խմբակցությունների մասին, պարոն Համբարձումյան, այս ընթացքում ԿՊ-ից եղել են կուլիսային ինչ-որ առաջարկներ հանդիպումների, գուցե ասել են ձեզ վստահում ենք, մի բան արեք, փրկվենք։ Ես մարտավարական սխալ թույլ տված կլինեմ, որ ձեր հարցին պատասխանեմ, ներողություն եմ խնդրում։ Իսկ ինչ վերաբերում է փողոց գեներացնելուն, ինչ եք կարծում, հիմա գյուղացին իր գործերով է զբաղված, իսկ մայրաքաղաքում հանգստի են արդեն պատրաստվում, արդյոք եթե ամառը տեղի ունենա փողոցային պայքարը, կհավաքվեն համապատասխան քանակությամբ մարդները հստակ կանենք եւ կարծում եմ ճիշտ կողմնորոշվենք, որ պահին այդ փողոցը գեներացնենք եւ այո, Դուբայ գնացողներին էլ բարի հանգիստ իրենց ամեն ինչ կհաշվարկենք, նոր մեր քայլերը կկատարենք։